Երկու հանրայինի եթերում գտնված երազն է։ Այսօրվա իմ հյուրը մի մարդ է, որի մանկությունը անցել է կինոյի կողքով, իսկ հիմա կինոն նրա կյանքն է։ Այսօր բացահայտելու ենք ռեժիսոր Հրանտ Վարդանյանի կյանքի պատմությունը։ Դիմավորեք։ Բարևեզ, համեցեք։ Ինչպես եք։ Լավ, շատ լավ։ Իսկ ավելի հարմարավետ ձեզ որտեղ է զգում, վավերագրական թե խաղարկային ֆիլմերում։ Դժվար է պատասխանել, որտեղ երկուսն էլ հետաքրքիր է, եթե երկուսն էլ սրտով ես անում, իսկականից անում ես։ Երկուսն էլ հետաքրքիր է, որտեղ այնտեղ դիտարկումն է շատ, իսկ այնտեղ բեմադրումն է շատ, երկուսն էլ հետաքրքիր է։ Եվ մինչև այսօր ձեր այն ֆիլմը, որի վրա հիմա աշխատում եք եւ վերջին աշխատանքներն եք տալ, մինչև հիմա անունը դեռ չեք որոշել խաղարկային ֆիլմի։ Ճիշտ է։ Որովհետեւ չեք կողմնորոշվում, թե շատ են տարբերակները։ Չէ, չէ, կողմնորոշվում, վերջացնեմ, կողմնորոշվում, ուղղակի ձայնային երաժշտական ամբողջական, որ վերջացնեմ, այդ կողմնորոշվում կգտնեմ։ Որքան ժամանակ էիք արդեն աշխատում։ Երկար, մի քիչ երկարեց, որովհետեւ ինչ-որ տեխնիկական հարցեր կար։ Եվ ի վերջո երբ է հանդիսատեսի դատին հանձնվելու։ Չգիտեմ, վերջացնեմ դերը։ Չեմ ուզում խոսել, շատ անգամ չեմ սիրում խոսել բաների մասին, որ ավարտված չի էլի։ Որտեվ ավարտելուց ինքը process-ում է, հիմա մենք խոսում ենք, էլի process-ը, էլի դրա մասին է։ Չգիտեմ, պետք է ավարտվի, դիտվի, հետո հասկացվի ինչ է, էլի դրա մասին խոսել հիմա շուտ է։ Լավ, այսօր կխոսենք ձեր կյանքի պատմության մասին եւ կփորձենք շրջանցել այդ մասնագիտական մանրուքները, բայց սկսենք ամենասկզբից։ Իմեն Գիրյան գիտենք Հրանտիկ, շատ սիրելին համար հիշողությունը Հրանտի չենք անցել դեռ, ամբողջ օրը Բաքում էին, որ ասեմ 24 ժամից 20 ժամը Բաքում էին, մենա գալիս էին տուն ուտելու։ Մենք պապիկ ունեինք, որ էլի գիտական աշխատող էր, իր վրա ազդում էր այդ աղմուկը, բանը դուրս էր գալիս, երեխեք գնացի քշում էր։ Մանկական չարաճճիությունները համեմված էին նաև հետաքրքրասիրությամբ, որը նախ տարավ դեպի հնեաբանություն, ավելի ուշ գրավեց սպիտակ խալաթը, ուզում էր մարդկանց օգնել, հետո եկավ կինոյի հերթը։ Այս ամենին էլ ավելացավ ջրագնդակը, որ նախաձեռնությամբ 4 տարեկանից լողար սովորեց, ջրագնդակի էր գնում, առանց երկար մտածելու ընտրեց հենց այդ սպորտաձևը։ Ֆիզկուլտ ինստիտուտն ավարտելուց հետո պետք է գնար գյուղ աշխատելու, բայց քաղաքի տղայի համար դա լուրջ փորձություն էր։ Գնալ թե մնալ հարցը հենց այսպես որոշվեց։ Ընկերոջ հետ մետաղադրամ նետեցին ու որոշվեց՝ մնում է քաղաքում։ Մնաց, 90-ականերին տեսածն ու զգացածն էլ Հրանտ Վարդանյանի մեջ արթնացրին ռեժիսորին։ Սովից ու մթի սնվեց լռություն ֆիլմը։ Երազանքներն ամբողջացան մեկ մասնագիտության մեջ։ Տեսահոլովակներ շատ է նկարել, բայց իրեն ամենալավը կինոյում է զգում։ Այժմ և ֆիլմեր է նկարահանում, և սցենարներ է գրում։ Ֆիլմ ստուդիան էլ փոքրիկ արևի անունն է կրում։ Ընտանիքում տոն սարքողը տղամարդն է, տոնն ընդունողը կինը, համոզված է Հրանտ Վարդանյանը։ Սաբեթի եւ Արևի համար ամեն օրն է փորձում տոն դարձնել։ Փոքրիկի համար միշտ ժամանակ ունի, առանց այն էլ շատ է սպասել, իսկ աշխատանքը մնում է գիշերային ժամերին, եւ ինչպես գործընկերներն են ասում, ռեժիսորն այդ ժամերին ավելի էֆեկտիվ է աշխատում։ Այս ֆիլմ կինոստուդիայի կողքին էինք ապրում։ Բարիբուն իմաստով։ Հա, բուն, բարիբուն իմաստով, Տերյանի վրա էր կինոստուդիան, իսկ մենք, ես Պուշկինի և Տեր Գաբրիելյանի առաջվա հիմիկո կողբացու, այդ Բաքում եմ մեծացել, Հաջուբախչա անունով, Բաքի անունը Հաջուբախչա էր, որտեվ այդ Բաքում այգեպան կար Հաջի անունով, իսկ ամբողջ Բաքը տենց կոչվում էր Հաջուբախչա։ Եվ Հայաստան էր իսկապես, առուներ կային մեր Բաքում, լողավազաններ կային փոքրիկ, փայտից սարքած տնակներ կային, որոնց մեջ ժողովրդին ուսումներ, այգեր, մենք Բաք իջնում էինք, եթե Բաքում հանկարծ մի օտար մարդ էր հայտնվում, որը սխալը թողնում էինք, հարցում էինք, ում եք ուզում։ Հնարավոր է, որ հենց այդ Բաքից էր, հենց այդ Բաղչայից էր, երբ ձեզ մոտ առաջացավ հնեաբանության նկատմամբ սերը, գանձեր էիք, որ նմանը դա այդ ակադեմիական գրականություն կարդացող բոլոր իմ հասակակիցներն էլ ինչ որ այտենց իրենց երազներն ու երազանքներն ունեին, ինձ թվում է այդ ազդեցությունը ուղղակի գնալու
ծով, նավ, կղզի, այդ ժամանակվանից այդ հնեագիտությունն ու հնեաբանությունը ինձ տենց հետո բժշկություն, հետո կինո, բայց ամեն ինչ անցավ, վերջում պարզվեց, որ պետք է անես այն հոգուտ ամենաշատ տանջողն ու ցանկությունը, որ կողմակ ես տարնում, մի հատ փոքր տենց ֆիլմ ունեմ, առաջի ֆիլմս է, որը կոչվում է Լռություն, ամեկ ստուդիակար, պլյուս, այն ժամանակ պլյուս էր, թե չէ, չեմ հիշում։ Եվ Լևոնը Գրիգորյան իմ ընկեր օպերատորն ունեն, որոնք ընդեղ էին աշխատում, մարդիկ, ովքեր որ հեռուստատեսություն, կինո, բան, մեր մոտեցա, խնդրեցի, ասի ինձ մի հատ օպերատոր, մի հատ կամերա տվեք 4 ժամ, 4 ժամով նկարահանումներ արեցի ու այդ ֆիլմը հավաքեցի, Կարենը Ծատուրյանը օգնեց երաժշտությունը դրեցինք բան այն ժամանակ։ Մի խոսքով, դրանից սկսվեց։ Ես կուզեմ նաև մենք խոսենք ձեր ծնողներից, ովքեր են նրանք և այ ինչպիսի ազդեցություն են ունեցել ձեր նախընտրությունների հարցում, մասնագիտության ընտրության հարցում։ Հայրս երևանցի արեստավոր, մայրս Թիֆլիսից, բայց ակունքները մերոնց բոլորի ակունքները աչքահայեր են, այսինքն Վանից, Ղարս, Էրզրում։ Հայրս էլ իմ համար շատ կարևոր ազդեցություն են ունեցել և նրանց ամենակարևոր բանը, որ միշտ սովորեցրել են և դաստիարակել են, այսինքն ազնվությունն է եղել միշտ։ Ազնվությունը տղամարդկությունը, այսինքն տղամարդը ուժեղ լինի, որ կարողանա պաշտպանի իրան և շրջապատին։ Ինձ թվում է շատ կարևոր բաներ են, որոնց համար իմ ծնողներից շատ շնորհակալ եմ, որոնց շատ սիրում եմ, հայրս չկա հիմա, իսկ Փառք Աստծո մայրս իր միակ թոռնիկով երջանկանում այսօր։ Բայց նրանք կողմ էին և երբևէ չեն ըմբոստացել ձեր մասնակցությունը։ Չէ, ընդհանրապես իմ ընտանիքում չի եղել երեխաների վրա ինչ-որ բռնանալ էլի, մի բան, որ ասում էին սիրում ես, արա, չէին, երբեք արգելքներ չի եղել։ Այդ դեպքում ջրագնդակը ինչպես ընտրեցիք։ Ջրագնդակը հետ ես շատ կապված եմ ջրի հետ, 4 տարեկանում գնացի լողի, հետո 8 տարեկանում ինչ-որ հիվանդացա, 6 տարեկանում հիվանդացա չգնացի, բայց 8-րդ դասարանում այնքաներ ինձ քաշում ջուրը, լողը, որտեվ ամառները հասկացա, մենք ամբողջ քաղաքը ինչ-որտեղ ամառը լողավազաններ շատ կային, սպորտային ակումբներ կա, ջրագնդակի ակումբ, լողի ջրացհատկելու, մի խոսքով շատ ակտիվ էր ջրային կյանքը Երևանում։ Հետո ընկերս Տիրանը, իմ դա համադասարանցից, որ ջրագնդակի էր գնում, ես մերոնց կպասի չէ, եսը պետք է գնամ, անպայման պետք է գնամ, ու գնացի սկսեցի հետ էլ թիմ արդեն։ Անգամ բուհ ավարտեցի։ Ահ, բուհ ավարտեցի, որտեղ ամբողջ թիմը, մենք միշտ միասին էինք, այդ մարզումները, այդ մրցումների գնալը սովետական միության տարբեր ռեսպուբլիկաներ, հետո մենք ամեն տարի Տուապսեում մեր մոտ զբորներ էր, միշտ մի խոսքով թմային էինք, թմով էինք ապրում, իմ ջայլոց դա ինձ օգնել այդ թմի աշխատանքը, որ բոլորս անենք, մեկը գնա գոլ խփի, ինձ այսօր շատ օգնում է թմային ստեղծագործության մեջ, որովհետև շատ կարևոր է, որ բոլորը մի մարդու պես աշխատանք են, քրտնաջան աշխատանք են, այսօր ձեր հաղորդումն էլ նույնն է, բազում մարդիկ աշխատում են, որպեսզի հաղորդումը լավ ստացվի։ Իսկ թմային մտածելակերպը և թմային այդ բանը կոփվել եմ ես թմում, թե ընդեղ թե բանակում, հետո կապ չունի, թիմը լավ բան է, եթե թմով կարողանում ես ստեղծագործել լերի, որտեղ կարևոր են բոլորը, անկարևոր մարդ թմում չի լինում։ Մի նախասիրություն էլ ձեզ մոտ այսպես առաջացավ, իհարկե կարելի ասել նաև թուլություն, բժշկության հանդեպ, որը դուք համարում եք եսասիրության բավարարման մի տարբերակ, դա ինչպես եք բացատրում։ Այսինքն, հա, ես գտնում եմ, որ էգոիզմ, եսասիրության չէ, էգոիզմ երևի, որտեղ էգոիզմի մի տեսական նաև անել տալը, տալն էլ է, այսինքն բավարարվում ես ինքդ, երբ որ դու տալիս ես էլի, երբ որ դու նվիրում ես, շատ անգամ, որ քեզ են անում, դու այդքան քիչ բան ես լինում, բայց երբ որ դու սիրում ես
տալ, այսինքն բժիշկը, դասատուն, հա, ծնողը, դրանք ստատուսներ են, որոնք տալու են, ծնողը տալիս է երեխային, բժիշկը հիվանդին, մի խոսքով։ Այդ մասնակցության մեջ այդ ինձ միշտ մանուկ հասակում գրավում էր, որովհետև տատիկ ունեի, որը բժշկուհի էր, եւ նրա բժշկական գրականության մեջ ամբողջ մանկությունից, ասենք այն տարիքից, որ կարողանում ես գիրք թերթել, այդ բժշկական ամբողջ մարդու անատոմիան ինձ այդ ժամանակվանից ծանոթ էր եւ ուսումնասիրում է եւ իրան էլ հարցեր էի տալի, նա ինձ սրսկել էր, սովորացնում, բան ասենց, ու ես այդտեղից քաղած շատ բաներ ազդում էր իմ վրա եւ ազդեց, որպեսզի ես այդ դրա մասին մտածեմ, ու բանակից հետո ես եկա մտա սպորտ դիսպանսերում աշխատեցի որպես մեթոդիստ, ինձ 6 ամսվա ստաժ էր պետք, որ գնամ Տարտուում սովորեմ բժշկական ինստիտուտ։ Մի խոսքով, հարցի պատասխանները երկար են պատասխանում։ Ջրի գնդակ եւ վերջապես կինո, եւ այս ամբողջ տարիների ընթացքում Երևանում, ձեր սիրած Երևանում, ձեր կողքին ապրում էր մի աղջիկ, որին դուք այդքան ժամանակ չէիք ճանաչում, բայց որը ձեզ համար դարձավ ճակատագրական, կարելի ասել այն մի փողոց այն կողմ։ Մի փողոց այն կողմ, բայց փողոցը չէր ձեզ խանգարում, փաստորեն ուղղակի ժամանակներ եւ ձեզ մտերմացրեց ոչ թե Երևան, այլ ինչքան էլ տարօրինակ թա, բայց Ադնակլասնիկի կայքը։ Այո, որովհետեւ ես Մոսկվայում եմ գտնվում եւ այդ Ադնակլասնիկ առաջարկում եմ նրան էլ կանչենք այստեղ եւ հենց նրա հետ միասին այս մասին խոսենք։ Դիմավորենք Հրանտ Վարդանյանի կնոջը Սաբեթ Հովանիսյանին։ Շատ ելի Սաբեթ, անչափ ուրախ եմ ունենալ քեզ այստեղ տեսնել, համեցի։ Նորից բաներ։ Նոր տեսնվեց, ողջ չէ։ Սաբեթ, փաստորեն վիրտուալ իրականությունը ավելի զորեղ էր, քան իրական կյանքը։ Ես չէ։ Ես ընդհանրապես այդ Ադնակլասնիկում, որ գնացել էի կտրվել էի բոլորից։ Հիմա կասեք, որ ես Ադնակլասնիկում չկա։ Հիմա չկա, չէ։ Դե Մոսկվայում գտնվելու ժամանակ ամբողջ հարազատությունը, ընկերությունս այդտեղ էր, դեռ Facebook չկար այն ժամանակ։ Ու դե խնդրեմ։ Ես Գարդյան քանիցս պատմել ենք այդ պատմությունը, Ադնակլասնիկի սայտը շատ կարճ դեր խաղաց մեր կյանքում, բայց շատ ճակատագրական իսկապես։ Ես էլ շատ ակտիվ չէի այնտեղ, Հրանտը, չգիտեմ, շատ կարճ ենք այնտեղ եղել։ Ես շատ ակտիվ, մոտ 1000 ընկեր ունեմ։ Հա։ Ու ես մի օր ինքը իր ընկերների ընկերներ կար, չէ՞, դրուզիա դրուզի։ Ինչ որ ընկերներ։ Այնտեղ տեսնում է իմ լուսանկարը եւ ընկերներին հարցնում է, այսով իր ասելով, ասում է, ասեցի, այսով է արևը։ Եվ ասում են, որ մեր ընկերն է եւ այլն։ Ու սկսում է ինձ գրել։ Ես շատ пассив, այսպես պատասխանում եմ, ճիշտ ասած։ Գրում է երաշխություններ։ Երաշխություններ է ուղարկում։ Բայց ամենաառաջին գրվածքը վստահ եմ, որ հիշում եք։ Հա, բարև Սաբեթ ջան։ Շատ հետաքրքրում է։ Ու ես տեսնում եմ իրան նկարը, այս իր այս կլորիկ գլխով նայում եմ շատ զարմացած, ասում եմ, «Էս ով է այս մարդը»։ Ու ինձ գրում է, որտեղ ես աշխատում։ Ես մարդը, էլի, մեծ մարդու։ Հա, փաստորեն որպես ռեժիսոր չգիտեիք նրան։ Զարմանալիորեն, եղբայրս գիտեր, հրաչը գիտեր, եւ երբ որ ես իրեն հարցրեցի, Ռայոնում է ապրել, չէ՞։ Երբ որ ես իրեն հարցրեցի, ասեցի, Հրանտին գիտես, ասեց, ո՞նց, Հրանտը, մեր Երևանցի Հրանտը, մեր քաղաքի Հրանտը։ Ես զարմանալիա չէի ճանաչում, իսկ ես ունեմ ընկերներ, իմ սերնդի ընկերներ, շատ մտերիմ, որոնք իր հետ շատ մտերիմ են եղել բազում տարիներ։ Ընդհանուր շատ ընկերներ։ Ընդհանուր շատ ընկերներ ունեմ։ Իսկ դա ընկերներից էր, որ իր, այսինքն իմ ընկերների ընկերներ են։ Բարև Սաբեթ ջան, որտեղ ես աշխատում։ Հա, որտեղ ես աշխատում, սենց ինչ որ շատ пассив շփում եւ հետո շատ շուտ այդ վերջացավ եւ անցանք արդեն այլ տեսակի հերախոս, բան դե Մոսկվայից էստեղ։ Իրան նման Ադնակլասնիկին վերջացավ։ Ես ֆոտոներին համապատասխան երաժշտություն եմ ասում, այս տեսնեմ ինչա լսում, բան։ Ռեժիսորական մոտեցում։ Շատ շատ ճարգերեցի։ Դուք վերադարձաք Երևան։ Երևան։ Վերադարձա Երևան, որովհետև եւ առաջին ձեր հանդիպումը այսպես։ Վայ, արդեն հերախոսով շատ գրավել էր ինձ Հրանտը, շատ հետաքրքիր էր ինձ։ Ձայնը երևի։ Հա, ձայնին սիրահարվել էի։ Դե կանայք ականջներով։ Չէ, ոչ մի այն։ Եվ շատ էի սպասում, սիրտս էսպես
իսկապես թրթրում էր, երբ որ պատկերացնում էի, որ Հրանտը պիտի գա եւ ընդհանրապես այդ բան չեմ ունեցել։ Հերվից հերու ինչ որ մեկի հետ խոսեմ եւ սպասեմ, որ պիտի գա եւ լրիվ անծանոթ պիտի գա եւ բայց ես այնքան էինք հարազատացել արդեն, շատ կարճ ժամանակում երևի, մի 3 այդպեսին են, գիտես, շատ արագ են ուտելու։ Մի 3-4 ամսվա մեջ։ Ժամանակը քիչ է, այդ շարակ պետք է, ասենք, բե գալիս է մեկը, որին պետք է, լավ, դուք հիմա նկարանում եք, չէ՞, մենքը գալիս ենք, արագ, արագ է պետք անել, կամ ինչ որ Հա, Հրանտը ընդհանրապես անհամբեր է, շատ շտապողականություն։ Դուի անցնելը իմ համար շատ կարևոր է ու շատ արագ է տեղի ունենում, որովհետև բաց խոսակցությունը, մտերմիկ խոսակցությունը դույով է, դուքը ընդհանրապես չեմ սիրում դա հայերեն։ Ես արդեն գիտեի ուր պիտի գնանք, մենք հանդիպեցինք ինչպես որ շատ տարիներ իրար գիտենք։ Եվ այդ զգացողությունը հերվից հերու իսկապես ճիշտ էր փաստորեն։ Եվ օրեցօր ինքը համոզում է դեռ։ Եվ մենք գնացինք Սաղմոսավանք, ուր Հրանտը ինձ խոսքեր տվել դեռ Մոսկվայից, որ ես պիտի գամ ու հենց առաջին օրը պիտի գնանք Սաղմոսավանք, ես չէի եղել այնտեղ։ Հրաշալի օր էր, իսկ Սաղմոսավանքից հետո ասեց, նստեցինք մեքենա, ասենց նստեց, լռեց մի պահ, ասեց, դեսի ասեց, ուզում ես քեզ ցույց տամ սիրոս գույնը։ Ասեցի, հա։ Ասեց, դե գնացինք։ Ու գնում են, քշումա ձնե պատերի միջով։ Բայց արդեն մայիսը։ Մայիսի 19-ը։ Կանաչա, բարձացանք Արագած։ 19-ը։ Արագած գնացինք, մի հատ սենց սպիտակ տեղ գտավ, սենց, ասեց, ի՞չի մեքենայից, ի՞չի, ասեց, այս իմ սիրո գույննա։ Հետո։ Շատ ռոմանտիկ է։ Բայց հետո ինչ կատարվեց, հետո էլի քշեց մեր հանդիպման առաջին օրը։ Մի պատմի, խայտառակվում ես, մի պատմի։ Գնացինք, հասանք խաշ ուտելու։ Սոված չէ, սոված էինք։ Իսկ հիմա իմ սիրո համը, չէ՞։ Իսկ հիմա իմ սիրո համը, սխտորով, համեմբաց։ Կյանքումս առաջ անգամ կնոջը հրավիրել եմ տեղ, հետո գնացել ենք, բարձացել ենք այդ վերևը ռեստորան կա։ Այդտեղ ասել եմ, արի խաշ ուտենք, որովհետև ցուրտ էր, տրամադրող էր, ու ես առաջ անգամ կնոջ հետ այդպես տետատետ խաշ եմ գերել։ Լավ, Երևանյան թեման ձեր բոլոր ստեղծագործություններում կարելի ասել, որ արկա է, որովհետև դուք իսկապես ապրում եք Երևանում եւ ապրում եք Երևանով, եւ դա իսկապես գալի է ցանկացած աշխատանքում, որը դուք անում եք, եւ հատկապես նաեւ տեսահոլովակներում։ Մենք այս պահին ունենք մի փոքր անակնկալ ձեզ համար եւ ինչու շատ են անակնկալ։ Նա անակնկալ չէր, անակնկալը հիմա կլինի։ Լավ, լավ։ Հրանտ Վարդանյանը լավ քաղաքի տղեկից է, մարդ անհատի ներկայացուցիչն է, եւ որպես ընկեր, եւ որպես ռեժիսոր, եւ որպես զրուցակից, եւ որպես քաղաքացի իրեն կարելի է լսել, կարելի է սովորել։ Շատ հարուստ ներքնաշխարհով մարդ է Հրանտը։ Ինքը նկարում է Յոնջալախ կլիպը, որը ես եմ կատարել։ Ախ Յոնջալախ, Յոնջալախ, իմ մանկություն, իմ հինթախ, միտքը շրջան է գծում, եւ քո գիրկը յետ-գալ է փորձում։ Հետարքիրը այն է, որ ինքը նենց հետարքիր բան էր մտածել, ու ընդհանրապես այդտեղ երաժիշտը կամ երգիչը հանձինս ինձ ընդհանրապես չեմ երևում։ Այ հետարքիրը հետ էր իր տաղացման։ Կարող էր ինքը անել, որպեսզի ես Երևան, դեկուզե ժամանակաշրջանի այդ ռետրո ակուստով, բայց դա էլ չարեց ու շատ ճիշտ էր։ Չեմ կարող մոռանալ, երբ ես բարձրացա բարդիների բարձրության։ Ձեր օրորում սիրո մարգեր, եւ ուշացած ծաղիկն է։ Դա շատ վախենալի էր, որովհետեւ այդ բարձրությունը ինձ համար եւ շատ համարձակ էր, եւ ես կտրված էի գետնից, և այդ գաղափարը իր թռիչքը բարդիներից դեպի մանկություն։ Հրանտի հետ աշխատելը միշտ հաճելի է, և հետաքրքիր, և արկածային։ Հրան ջան, դուխով։ Այսքան բան։ Շնորհակալություն։ Իսկական հուզիչ է, նունեին, ասեմ, նունեիս էլի, նունեիս վաղուտ չեմ տեսել, Էմային երեկ ենք միացնենք եղել, Ռազիկին չէի տեսել, ես շնորհակալ եմ բոլորից,
որ լավ են։ Արտիստներից մի քանիսն էին, որոնց համար դուք տեսահոլովակներ եք նկարահանել եւ դրանցով նրանք իսկապես Իրանց բոլորին էլ ես շատ սիրում եմ ու միշտ եմ սիրում։ Տեսահոլովակներ շատ արտիստների համար, նաեւ ֆիլմեր։ Հետաքրքիր, ով է ձեր առաջին քննադատը։ Գուցե Սաբեթին հարցնեմ սա։ Հիմա Սաբեթը կպատասխանի, բայց այն սկզբնական շրջանում միշտ էլ ընտանիքս, որտեղ առաջինը որ գալիս ես տուն, վերում ես ինչ որ վերջացած են առավոտ տարբեր մոնտաժային ստուդիաներից դուրս եկած առավոտվա, որ ես սիրում եմ գիշերը աշխատել։ Այդ որ վերջացած վերում գալիս ես, բոլորին կանչում ես, ասում ես եկեք նայեք։ Միշտ էլ ընտանիք, առաջինը ընտանիքն է ու շատ հետաքրքիր, որ հայրս այդ ամեն ինչ հետ, ասենք, բան չուներ, բայց որպես ճաշակ, որպես բան, մեկ էլ մի հատ այնպես հետաքրքիր բան ասեր, ես հաստատ դեպքեր ա եղել, երբ որ ես գնացել ուղղել եմ դա, որովհետև ես դու երբ որ մի բան անում ես մարդկանց համար, այսինքն մարդկանց հազար աչք ես դառնում եւ այդ հազար աչքությունը քեզ պետք ա բոլորին աչքերով նայես, չասես ես արեցի ու լավ ա, այտենց չի։ Իսկ Սաբեթ, այ դու իրավունք վերապահում ես քեզ քննադատական կարծիք հայտնել։ Գոհար ջան, իրավունք պետք է հրանտ ինձ տա եւ ինքը ինձ թույլ տալիս ա, կարծում եմ, որ հաշվի առնում ա, որովհետեւ միշտ կարևոր ա, միշտ որ մի բան անում ա, նախ ես շատ տարված եմ իրա ստեղծագործական ամեն վարկյանով, սկսած առաջի պահից, որ մի միտք ծագում ա, մինչև նկարահանումը, նախապատրաստական այդ կազմակերպչական աշխատանքները, նույնիսկ ինքս մեջն եմ միշտ լինում առաջներում։ Քիչ թե շատ քեզ քո աշխուժ բնավորությունը, իսկապես արև բնավորությունը, պատկերացնում եմ թե որքան գույն է տալիս այդ ամենին։ Արևածին։ Հա, շատ ինձ հետաքրքիր ա եւ ես ապրում եմ իրա այդ ստեղծագործական այդ դպրոցիվայով իրա։ Ընկերներ ենք, այսինքն այտենց չի, որ ինչ որ բաներ ես անում եմ, գալիս եմ տուն, չէ, մենք կիսվում ենք, մենք խոսում ենք, մենք քննարկում ենք, կռվում ենք։ Հա, վիճում ենք շատ հարցերի շուրջ այդ անելու ընթացքում, մի խոսքով ես կարում եմ, կարծում եմ ընտանիքում դա շատ կարևոր բան է։ Վերադառնանք ընտանիքի հարցին, Գոհարի, որովհետև ուզում էի ասել, որ առաջին քննադատի հարցը չի այդքան ստեղ, Գարդիան, ինչքան որ բոլորին հաշվի առնում։ Ես օրինակ զարմանալիորեն հիանում եմ այդ բանով, հավաքարարից սկսած մինչև մասնագետը, մինչև ռեժիսոր, կինո քննադատ, բոլորի կարծիքը հաշվի առնում, ով կարող է բոլորին նստացնի, ասի մի հատ էս կտորը նայեք, իրան հետաքրքիր է, բոլոր մարդիկ են ու ամեն մեկը հետաքրքիր է, որ գալիս են, ընկերներս էլ են, գալիս են, վիճում են, խոսում են, ասում են, ցույց եմ տալիս, հատուկ ցույց եմ տալիս, եւ իրանց ասածից ես հետո շատ ավելի կարևոր բան եմ կարողում, քան են նկատողությունները, որ իրանք արել էին։ Ձեր ընտանիքում այսօր Երևանյան ընտանիքում այսօր մեծանում է փոքրիկ հրաշք մի երևանցի, Արևիկը, հենց Արևիկը անվանը դա, այդ Արև։ Արև, հենց Արև է։ Որտեվ այդ պասպորտիս անձնագրային այդ գրասենյակում ինձ որ գրում էին, ես մենակ եի գնացել ՍԱԲ հիվանդանոցում, ասացին Արևիկ դնեմ, ասացի ոչինչ չեք փոքրացնում, Արև է։ Եվ հիմա ճիշտ ասած, ինքը այդ փոքրության մեջ այդ մեծ Արևի, ես ցանկացած երեխա, որ ՍԱԲ-ի հետ մեկ-մեկ գնում ենք, նայ, ասում եմ Արև գնաց, Արև է, որտեվ ցանկացած երեխա ոչ միայն իր ծնողների համար, ինքը երեխան բոլորիս համար պետք է Արև լինի, այսինքն այդքան մեծ է, այդքան շատ է, այդքան կարևոր է։ Գիտեմ, որ այս հրաշք բալիկը ձեզ համար անչափ սպասելի է եւ իսկապես մի այլ կարգի սիրով եւ մի այլ կարգի ուշադրությամբ եք նրան վերաբերվում։ Ինչ է, ինչ ակնկալիքներ ունեք նրա հետ կապված, ինչ սպասումներ, ինչ երազանքներ եք նրա համար տեսնում, սպասում։ Կոնկրետ ոչ մի բան, ասենք, չեմ կարող ասել, բայց ցանկանում եմ, որ այս երեխեքը խաղաղ, արևոտ, լուսավոր երկրում ապրեն, առողջ լինեն եւ գիտելիք ձեռք բերելը իրենց չփոխի երբեք երեխա լինելուց, այսինքն գիտելիք ստանան, բայց չթարգեն երեխա մնալ, որովհետեւ գիտելիք ստացողը, որի մեջ երեխան մահանում է, իմ համար ապուշիկ է, ինչքան ուզում է գիտելիք ունենա, այդ երեխայությունը, այդ մանկությունը, երազգոտությունը պարտադիր է մարդուն։ Այ եթե մենք կարողանանք մեր երեխաների համար այդ ամեն ինչը տանք, ես կարծում եմ մենք արած կլինենք ամենակարևոր բանը։
ինչ կընտրեն մասնագիտությունները, ով կդառնան, ինչ մասնագիտություն կդառնան, ոնց կլինի ճանապարհը, դա այդքան կարևոր չի։ Այդ գիտելիք ստանալը եւ երեխա մնալը չթողնել մեծանալ։ Ընդհանրապես ակնկալել երեխայից ինձ թվում է ծնողը չի կարող ակնկալել երեխայից ինչ որ բան։ Ես ամին միշտ ասում եմ, դա հասկացի, սա մեր սեփականությունը, սա չի, սա մեզ տվել են Աստված պարգևա երեխան, պետք է սիրելով, բայց ազատ թողնել, բաց թողնել, որպեսի ընտրեն, որպեսի համատարած այս ճորտացումը չկարողանա այդ երեխայի վրա ազդել։ Բայց արևի վերաբերյալ նշեմ, որ սպաս այդ ակնկալիքներից, սպասումներից ուղղակի այսօր ինչ ենք տեսնում իրա մեջ, էլի։ Ինքը չափազանց երաշտական երեխա է։ Ու բարի մարդ է։ Բարի այս առով վստահ եմ մայրիկին եք հաշել։ Վայ, ես ուզում եմ ասել հայրիկին։ Բայց եթե լսեն քո երգերը, սա բան։ Բայց տատիկները, պապիկները բոլոր կողմերից միշտ երաշտությունը արկա է եղել։ Շատ, ինքը չի խոսում դեռ, բլբլում է իր լեզվով, մամա, պապա, տատա, սենց, բայց խոս երգելա մի տարեկան 3 ամսեկանից, գուար չես պատկերացնի։ Մեկին մեկ երգում է։ Զգացողությունն երաշտական, ինչ ճշգրտությամբ է երգում, շշմելու եւ նվագում, այսինքն ես տեսել եմ երեխաներ, նոտան սխմում է, նոտան երգում է, ես տեսել եմ երեխաներ, ովքեր որ նվագում են, բայց այսպես խփում են, դեռ sense խաղ են անում, արևը խաղ չի անում, արևը երբ որ հարվածը տալիս է, լսում է։ Եվ այսպես գիտես, մայրս դաշնակահար է, մորս ուրեմն ստիպում է իր լեզվով ը այսպես է խոսում։ Ը ցույց է տալիս, որ նոտաները դիր այդ պյուպիտրի վրա։ Մաման դնում է, ուրեմն երկու ձեռքով ստերեոթին տեսել էլ է, երկու ձեռքով սկսում այսպես զգալ այդ երաշտությունը։ Ամբողջ օրը գնում է երկու տատիկների մոտ էլ եւ այնտեղ համերգներ է տալիս, հորաքրոջ մոտ այնտեղ միկրոֆոնը վերցնում երգում, բայց ես ուզում եմ ասեմ, չէր կարող այլ կերպ լինել ձեր երեխան, չէր կարող։ Իմ համար շատ լավ մարդ է, այդ սախը ունակությունները բոլոր երեխաներն էլ ունեն, բոլորն էլ տաղանդավոր այտենց ծնվում են, ու մեր դժվար գործը նա որ թողնենք, որ այդ երեխեքը տենց տաղանդավոր մնան, չփչացնեն։ Այո, ձեր թիմի երրորդ անդամն է եւ ես ցանկանում եմ, որ այդ թիմի անդամները շատանան, իհարկե, թիմակիցներ։ Տենց չի, որ մենք տանը նեղություն արևի հետ կապված ոչ տատիկների երկու կողմն էլ, ուրեմն նրանց հետ էլ անկերություն անում, տատիկի, պապիկի եւ ես կողմը տատիկի եւ հորաքրոջ հետ, հա, անկերություն անում, մամաս ասում է, բան, ես չեմ զգում, որ այս տանը երեխա կա, ասում են, խոսում են, ինքը լալկան չի, կապրիզներ չունի, հա, հանգիստ մարդ է։ Երբեք չես զգա, որ տանը ինչ-որ։ Այս տարիքում կարելի է հետը տեղ գնալ եւ բան չանել, էլի նեղություն չի տալիս, մի խոսքով։ Հրաշք է, հիանալի է, ես վերջում կարևոր հարցեր ունեմ, որոնք պարտադիր են։ Կա երազանք, որը դեռ չի կատարվել։ Երազանքները շատ են, ախր ժլատություն կարելի է մեկը։ Առաջին հորիզոնականում գտնվող կարևոր մոտ երազանքը։ Դե իհարկե, երեխայի հետ կապված է այդ երազները, որպեսզի լավ մարդ տեսնես, լավ վիճակում լինի։ Ես էլ երազկոտ եմ եւ երազանքներս էլի բազում են, բայց ինչպես ասեցիր Գուարդյան, ամենաառաջին եւ հիմնական, այսպես ուղեղից մեջ այդ կարմիր գիծը, որ միշտ կա երազանքների, դա կապված է արևիս հետ, որ բախտը բերի այս կյանքում, բախտավոր լինի, ինչ որ ձեռնարկի, հաջողությունը հետը թող միշտ լինի։ Այսքան տարի անցել է եւ ես բավական արդեն հասուն կին լինելով, մարդ լինելով, դեռ չեմ գտել այս կյանքում ինքս որպես մասնագիտություն, չասեմ, մի տեղ, որտեղ ես կարող եմ տալ, վերցնել եւ բավարարվել այդ ամեն ինչով, իմ անելիքով, իմ ստեղծածով։ Եվ այ հիմա ես այդ փնտրտուքի մեջ եմ, որովհետեւ մինչև երեխան, մինչև հրանտը ինչ որ անցել եմ իմ անձի կայացման հարցում, աշխատանքային, ասենց ասեմ, դա ինձ միշտ քիչ է եղել, որովհետեւ արվեստը չի եղել, որովհետեւ միշտ ձգտել եմ եւ ինչ-ինչ պատճառներով շրջանցել եմ, մոտեցել եմ, շրջանցել եմ, կորցրել եմ
Եվ հիմա շատ-շատ ուզում եմ այս փնտրտուքի մեջ գտնեմ եւ դուրս գամ այնտեղ, որտեղ որպես մարդ կկարողանամ լիարժեք լինել եւ բավարարված զգալ։ Ինքը հիմա ինչ որ բան ասեց, որ որի հետ միշտ խոսում ենք, բանը կամ սա հիմա նենց մի հատ բան ունի, որը այնքան տեղագրավում, որ դեռ կարծում եմ այն ինչ որ հիմա ասեց վստահաբար։ Այսօր իմ անելիքը, իմ արվեստը արևն է եւ ես տրվում եմ նրան եւ հաճույքով եմ անում եւ ես մի օր չեմ զլանում ինչ որ մի բան ավելացնել, ավելացնել։ Ես հենց դա եմ ուզում մեջ վերել, որ եթե այսքան ժամանակ գուցե ինչ որ մի աշխատանք, ինչ որ մի տեղ քեզ այդքան էլ չի գրավել, որ դու հասկանաս, որ հենց դա էր քոնը, գուցե հենց քո առաքելությունն ու կյանքի նպատակը եւ իմաստը հենց մայրությունն է։ Եվ հրանտը հենց դա է տեսել իմ մեջ։ Ինձ միշտ ասում էր, ես քո մեջի մայրն եմ սիրում։ Ես քո մեջ մայր եմ տեսել հենց առաջին պահից եւ ես ինքս միշտ այդ բանը ասել եմ։ Ես շատ փոքր, շատ վաղ տարիքից իմ մեջ այդ մայրը լինելը զգացել եմ եւ երազել եմ եւ այդ առումով արևը իսկապես երջանիկ մարդ եմ։ Ես երջանիկ մարդ եմ, երջանիկ մայր եմ։ Հրանտ, ո՞ն է ձեր գտնված երազը։ Ես հիմա նորից հետ եմ գնալ, ամեն անգամ ես այն ինչ որ երազում եմ եւ որը ցանկացած ստեղծագործություն, որ սկսում ես անել եւ վերում ես, հասցնում ես ավարտին, դա քո սկզբում երազում ես, հետո գտնում ես ընտանիքդ, երեխատ, կինդ, այդ դրանք այն երազներ հայրենիքիդ լավ վիճակում տեսնելը, երկիրդ բարգավաճ լինելը, դրանք անընդհատ Տա Աստված, որ բոլորս երազներ ունենանք, թող շատ լինեն երազները, բայց դրանցից գոնը մի տոկոսը գտնվի։ Ու Աստված ոչանի, որ մեր շարքերում լինեն մարդիկ, որոնք ընդհանրապես բան չեն գտել, երազ չեն գտել, անդադ երազի մեջ են մնացել, ոչ մի անգամ չեն գտել։ Դրանք թող քիչ լինեն մեր շուրջը եւ ընդհանրապես։ Ուրեմն մաղթեմ, որ այդ գտնված երազները ձեզ մոտ գնալով շատանան եւ նաեւ մեր հայրենակիցների մոտ։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ։ Շնորհակալություն։ Եթերում գտնված երազներ։